Աշխարհահռչակ շանսոնյե Շարլ Ազնավուրը կոշիկների հանդեպ թուլություն ուներ։ Հայտնի է, որ ամեն անգամ կոշիկի խանութ մտնելիս նա մի քանի տասնյակ զույգ կոշիկ է գնում։ Սրա հետ կապված կա մի հետաքրքիր պատմություն։ Շարլ Ազնավուրը, երբ հայտնի չէր եւ հնարավորություն չուներ, մի քանի տարի շարունակ նույն կոշիկն էր հագնում եւ վերջին անգամ, երբ կոշիկը տանում է վերանորոգման, կոշկակարը նրան ասում է, որ այլևս անհնար է այն վերանորոգելը։ Այդ ժամանակ նա ամենաշատն է կոշիկի կարիք զգում։ Դրանից հետո, երբ նա արդեն հայտնի էր, ամեն անգամ կոշիկի խանութ մտնելիս նա միանգամից 20 զույգ կոշիկ էր գնում։ Հարցազրույցներից մեկի ժամանակ նա խոստովանել է, որ տանը ունի պահված 100 զույգ կոշիկ։ Ասում է, որ այսպես ես ինձ ավելի ապահով եմ զգում։ Իսկ գիտեք, որ Շարլ Ազնավուրի անունը ի սկզբանե Շահնուր է եղել, իսկ թե ով եւ ինչու է նրա անունը փոխել, մեկնաբանության հատվածում ինքներդ գրեք։